Բարև ձեզ, դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը ANN-ի YouTube-յան ալիքի եթերում, ես Արթուր Սահակյանն եմ։ Այսօրվա մեր զրույցի ընթացքում անդրադառնալու ենք հայաստանյան վերջին ներքաղաքական իրադարձություններին եւ իմ զրուցակիցներն են գեղանկարիչ Նիկոլ Աղաբաբյանը եւ Գևորգ Աճեմյանը, ում գիտեք նախկինում Հայաստանում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից եւ վերջին 1 տարվա ընթացքում այստեղ է Լոս Անջելեսում եւ զբաղվում է գործարարությամբ, այդպես կարող ենք ասել։ Բարի երեկո, պարոնայք, եւ շատ շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Ուրեմն, ովքեր որ ծանոթ չեն, ուզում եմ հիշեցնել, որ իմ այսօրվա երկու զրուցակիցներն էլ Հայաստանի ներքաղաքական կյանքի համար նոր մարդիկ չեն։ Պարոն Նիկոլ Աղաբաբյանը բացի արվեստից նաեւ շատ ակտիվ զբաղվել է քաղաքականությամբ, ակտիվիստ է եղել, նաև ձերբակալվել է Սասնա ծռերի ապստամբության ժամանակ, իսկ Գևորգ Աճեմյանը եղել է Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիր կուսակցության ակունքներում, այդպես կարող ենք ասել, եւ նաև պաշտոն է զբաղեցրել, որից հետո լքել է կուսակցությունը եւ պաշտոնը եւ հիմա գտնվում է Միացյալ Նահանգներում։ Եվ այսպես լրացավ ուրեմն Թավշյա հեղափոխության 2 տարին Նիկոլ Փաշինյանը 4-րդ անգամ 100 փաստեր հրապարակեց, թե ինչ է կատարվել Հայաստանում, ինչ ձեռքբերումներ կան։ Ձեր գնահատականը կուզեի լսել։ Խնդրի։ Լավ կլի Ուրեմն Նիկոլ Փաշինյանի եկեք նախ սկսենք նրանից, թե ուշադրություն դարձնենք նրան, թե քանի ասուլիս է ունեցել Նիկոլ Փաշինյանը այսօր 2 տարվա ընթացքում 8 ասուլիս 8 ասուլիս այսինքն տարեկան 4 ամեն երամսյակը 1 այ սա շատերը գնահատում են որպես շատ անմիջական կապ, բայց անմիջական կապը նաև ինքը լայվերով է ապահովում այո գրեթե ամեն օր այո սա գիտեք ինչ է նշանակում, սա նշանակում է, որ քաղաքացիների ուշադրությունը նա ամեն անգամ ցանկանում է շեղել իրական բուն խնդրից։ 2 տարի շարունակ է որ խնդրից գլխավորից սկսենք։ Ինչու տեղի ունեցավ հեղափոխություն։ Ճակերտների մեջ ասած հեղափոխություն, որն ինձ համար ֆեյքափոխություն է առհասարակ։ Ուրեմն տեղի ունեցավ ֆեյքափոխությունը նրա պատճառով, որովհետև մարդիկ ուղղակի ցանկանում են ազատվել քրեաօլիգարխիկ կլանից, որի գլխավոր դերակատարը Սերժ Սարգսյանն էր։ Քայլ արա, մերժիր Սերժին, ամենապարզ լոզունգը։ Ուրեմն քայլ արեցինք, մերժեցինք Սերժին, Սերժը չմերժվեց, մինչև այսօր 1 հոգի նույնիսկ, 1 հոգի պատասխանատվություն չի կրել։ 2 տարվա ընթացքում պարոնայք պատասխանատվություն չի կրել։ Ռոբերտ Քոչարյանը արդեն 2 տարի նստած է։ Նստելը դեռ պատասխանատվություն կրել չի նշանակում, հա, եկեք սա ֆիքսենք։ Ինքը ախր մենք պետք է հասկանանք, ուրեմն եկեք ֆիքսենք, որ այս մարդիկ չեն նստել, պատասխանատվություն չեն կրում, առհասարակ ոչ մի սրանից դրական փոփոխություն չի լինում։ Ոչ արդարադատությունն է վերականգնում, ոչ այդ թալանված գումարներն են վերադառնում, որի մասին անընդհատ խոսվել է եւ առհասարակ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսներով շեղում է այդ խնդիրները։ Այո, բացառապես այսպես հա նպատակն ունի եւ առհասարակ Նիկոլ Փաշինյանը հիմնականում հիմա ցանկանում է ժամանակի վրա խաղալ։ Այսինքն ինչքան ինքը երկար լինի, այնքան մարդիկ կսովորեն նրա իշխանությանը։ Սրա վրա է հիմնական խաղը դրված։ Այսինքն եթե տարիներ ի վեր Սերժ Սարգսյանը փաստացի, եթե ոչ իշխանության գլխին է եղել, ապա ամենամոտ անձանցից մեկն է եղել, հա, այսինքն եկեք վերցնենք նույնիսկ 96-95 թվականներից սկսած արդեն բարձր պետական պաշտոններ է զբաղեցրել, եւ մարդիկ արդեն այսպես ասած սովորել էին նրա ներկայությանը իշխանության ամենաբարձր պոստերում։ Հիմա նույն բանը Նիկոլ Փաշինյանն է անում։ Ցանկանում է ցույց տալ, որ նրա իշխանությունը անսասան է, երերուն չէ, բայց ամեն բան լրիվ հակառակ ուղղությամբ է գնում։ Ազգային ժողովի վերջին խայտառակ դեպքերը նույնպես դրա մասին են խոսում։ Ինչի մասին են խոսում։ Եկեք ֆիքսենք մի բան։ Սերժ Սարգսյանի օրոք
երբևէ նման դեպք չի եղել, երբ Սերժ Սարգսյանն ազգային ժողովում նստած լինի եւ ինչ որ падգամավոր համարցակվի դուրս գա եւ հարվածի ընդդիմության կարելի ասել հա այսպես գլխավորներից մեկին համենայն դեպս եթե ոչ Գագիկ Ծառուկյանը, ապա Էդմոն Մարուկյանը դրա մասին կխոսենք, ես ուզում եմ ընդհանուր ձևակերպական ես մի քիչ հերոյ եմ գուցե գնում թվացել, բայց դա հերոյ չի։ Սա ինչ է նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ իր թիմում չունի այդ ռեյտինգը, այսինքն սա բացահայտ է, որ ընկել է իր ռեյտինգը եւ ինքը ժամանակի վրա է խաղում։ Եվ սա սրա ակնառու ապացույցներից այսինքն հեղափոխությունը ձեզ հաջողության չի ասել, որովհետեւ այդպես ակնառու հաջողություն չի արձանագրել բացարձակ որևիցե իսկ այս քաստերը որ շարադրվում են դե ախր հիմա պատկերացնում եք հիմա վերցնենք այդ 800 փաստերը որ ինքը անընդհատ այդ 100 փաստեր 4 տելա հիմա այդ տարբերություն չէ ախր այդ անընդհատ այդ փաստերը ներկայացնելիս նույնիսկ այդ անընդհատ ներկայացնելիս այդ փաստերը արժեզրկում է այդ փաստերի իրողությունը հասկանում եք, որովհետև ոչ թե ինքը պետք է անընդհատ խոսի փաստերից, այլ մարդիկ պետք է զգան այդ փաստերի ակնառությունը, ներկայությունը իրենց կյանքում, որը չկա։ Շատ լավ։ Խնդրեմ, պարոն Աղաբաբյան, ձեր կարծիքը, ձեր գնահատականը։ Ես ներքին խոհանոցից չեմ խոսի, որովհետև ներքին խոհանոցից չկան հասկանում շատ տեղյակ չեք։ Աղճատված է, այսինքն տեղեկացվածությունը կարող է շատ մոտավոր լինել, բայց տեսնելով ինչ է կատարում Հայաստանում 2 տարվա ընթացքում կամ 2 տարի հետո, որևէ դերական բան չեմ տեսնում։ Եվ բանալազս վերջի իրադարձության հետ, որ ամբողջ աշխարհը փակեցի, ակնհայտ երևաց, որ Հայաստանը շատ անպատրաստ վիճակում է դիմակայել որևէ դժվարության, եւ ես տարիները լավ կլիներ, որ մի քիչ մեր հիմնական խնդրումը որ ունենք Հայաստանում, Արցախի խնդրումը, որն է առաջընթաց քայլ լիներ, որը ոչ միայն առաջընթաց քայլ չեղավ, որի առիթը հնարավորությունը կար այսօրերին, ճիշտ հակառակը հետընթաց քայլ արեց, իբր թե անկախ Արցախ պետություն, իմ կարծիքով սա շատ լավ առիթ էր, որ աշխարհը խառնված էր իրար, եւ բոլոր տեղերում կարանտին էր հայտարարված, նույն կարանտին հայտարարում էր նաեւ Արցախում, որտեղ նույն ժողովուրդները որևէ երկիր չէր ասի, թե ինչ է սա, որտեղ այնտեղ հայկական անձնագիրը, հայկական դրամն է եւ այլն։ Եվ այնտեղ ուղղակի ոչ թե նախագահական ընտրություն լիներ, այլ այդ նույն պարետին ենթարկվեր նաեւ Արցախը պաշտպանելով այդ ժողովրդի առողջական խնդիրները։ Շատ լավ առիթ էր։ Ոչ միայն տարից չօգտագործեցին ինովացիա։ Այսինքն Արցախը Հայաստանը վերամիավորելու այո, եւ դա շատ լավ առիթ էր, որ կամաց բերեին եւ վերահաստատեին այն, ինչ որ 91 թվականին մեր խորհրդարանով հաստատվեց, որ Արցախը Հայաստանի վերամիավորվել է, կա այդ հաստատումը։ Այդ որոշումը գոյություն ունի։ Դա շատ լավ առիթ էր, եթե ցանկություն լիներ, բայց ես տեսնում եմ, ոչ միայն այդ ցանկությունը չկա, ճիշտ հակառակը, նորից օտարի ջրաղացին ջուրլեցվեց եւ Հայաստան Արցախը առանձնացավ, կարելի ասել, ավելի հեռացավ Հայաստանից, նոր նախագահի ընտրությամբ, եթե կարելի նոր ասել իհարկե նույն հին արայիկներ, որի պատճառով մենք այդ սահմանային գոտիները ինքը ծորենի արտեր էր դարձրել եւ թույլ չէր տվել, որ երկրորդ, երրորդ գիծ պաշտպանական գոտիներ ստեղծվի, որպեսզի իր արտը չփչանա, եւ մենք դրա արդյունքում ահագին զոհեր ունեցանք Միչայլոց, դրա մասին ոչ ոք չի խոսում։ Ես խոսում եմ Արայքը, Արցախի նորընտիր նախագահ Արայք Հարությունյանը սահմանին այո, որ այն ժամանակ ինքը վարչապետն էր։ Հիմա այդ նույն մարդը հետ վերադարձավ եւ ավիրումները նորից պիտի շարունակվի եւ մեր շատ սիրելի Նիկոլ Փաշինյանը ողջունեց եւ ասեց, որ օրինական ինչ եւ այլն։ Այսինքն դժբախտաբար ոչ մի դրական բան չեմ։ 2 տարվա ընթացքում ոչ մի դրական բան չեմ տեսնում, բացի դա մանր փոքրիկ ինտրիգներից զատ, այսինքն խճողում է տեղի ունենում Հայաստանի մեջ, որ
ամբողջ աշխարհը տեսնում ենք թե ինչ վիճակի է, ինչ է կատարվում, մենք ընկել ենք մեր մանր բանարժեք խնդիրներով ենք զբաղված։ Ես կարծում եմ, որ այս վիճակից կարող է նպաստավոր լինի Հայաստանի համար այն իմաստով, որ քանի որ աշխարհը խառնված է եւ նաեւ իրենց տերերն են խառնված, իրենց այո իրական տերերը, որոնք որ այդ գլոբալիստներն են այսպես կոչված, շատ լավ հարմար ժամանակ է, որպեսզի ազգային մտածողության հայրենիները կան իշխանության եւ Հայաստանը դառնա երրորդ այն փրկարար օղակը աշխարհի, որ երկու անգամ ի վերջո ավիրումից փրկվեց Հայաստանի հայոց լեռնաշխարհի միջոցով։ Հիմա աշխարհի կործանման երրորդ էտապն է գալիս։ Կարծում եմ նորություն չեմ ասում, գաղտնիք չեմ բացում։ Հիմա աշխարհը խառնվել է, լսում ենք ինչ է կատարվում ի վերջո։ Այսինքն եկել է ազգայինների ժամանակը։ Իմ կարծիքով ազգային բևեռ է ձևավորվել, դրա մասին խոսենք մի փոքր ուշ։ Մինչ այդ ուզում եմ քաղաքական վերջին զարգացումների մասին խոսենք, ներքաղաքական եւ ինչ տեղի ունեցավ։ Նախկիններից Միքայել Մինասյանը հանրահայտ Միշիկը սկսեց այսպես կամպրոմատներ շարք, ես այդպես կարող եմ անվանել, եթե դուք այլ կարծիք ունեք, խնդրեմ դուք կարող եք այլ կարծիք հայտնել։ Ուզեի ձեր կարծիքով, որտեղ գիտեք, շատերը ասում են, որ սա օրինակ դուք ասում եք, պարոն Աճեմյան, որ Սերժ Սարգսյանի պրոյեկտն է Նիկոլ Փաշինյանը, հիշում եք մեր եթերում ասացիք մոտ 1 տարի առաջ։ Հիմա եթե այդպես է, հիմա ինչպես հասկանալ այս կամպրոմատների շարքը, ընդ որում այն ինչ հնչեցրեց Միքայել Մինասյանը, Նիկոլ Փաշինյանին 2 օր առաջ հարց ուղղվեց, բայց կարծես թե ստույգ պատասխան չտրվեց այդ ամենի մասին։ Ձեր կարծիքով սա ինչ է։ Միքայել Մինասյանը ինչ շարք է սկսել եւ ինչպես հասկանանք, եթե դուք ճիշտ եք 1 տարի առաջ ասում եք, որ սա նոր էլ ասացիք, որ սա fake հեղափոխություն էր կազմակերպված, այդ դեպքում սա ինչ է, խաղ է։ Սա թատրոնի շարունակությունն է, կարճ, իսկ եթե մի քիչ վնասում է։ Եթե մի քիչ բացենք շարունակելով սա նշան։ Ուրեմն այսպեսի մի հետաքրքիր բան կա նեյրոլինգվիստիկայի մեջ, որ բոլորը ասում են ճշմարտությունը, բայց վերջին ասողը ամենաշատն է հիշվում բոլորի մոտ։ Այսինքն, օրինակ, եթե մենք երեքով նույն բանը ասենք, եւ պարոն Աղաբաբյանը վերջին է նույն բանը ասի, եւ պարոն Աղաբաբյանը ասես։ Այդ նույն բաները ինչ որ ասում է Միքայել Մինասյանը, միայն այնտեղ սիգարետի այդ պատմությունը ինչ որ, հա, որ չգիտեին մարդիկ, որը սակայն բնականաբար մեդիաբում առաջացնելու էր այսպես թե այնպես։ Հիմա դա կլիներ Միքայել Մինասյանը թե մեկը, դա այսպես մի հետաքրքիր մի բան ասեմ։ Ես շատ որոշակի ինֆորմացիա ունեմ, որ դա հենց նրա բիզնեսն է եղել։ Միքայել Մինասյանը, Ադամովի։ Ոչ, սիգարետ։ Այո։ Այսինքն դա ինչպես է տեղի ունեցել, այդ ինչպես է նա կարողացել ԱԱԾ-ի միջոցով նա իմանա, որ Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ն տեղեկություն է տվել Ռուսաստանի Դաշնության ԱԱԾ-ին, որ այնտեղ սպասել են մինչև բեռները գան, նոր արգրավել է ունեցվածքը, հա, այդ ինչ բեռները։ Սա պարզ մի բան է, որ եւ բնականաբար դրան հաջորդեց, հա, Քյարամյանի այսպես սլացիկ, այսպես, հա, ճանապարհը դեպի, այո, այսպես բնականաբար հիմա բոլորս հասկանում են, որ նա կլինի ԱԱԾ տնօրեն, ոչ թե տեղակալ չի մնա մարդը։ Եվ ինչու է սկսել ազգային անվտանգությունում նաև ջարդը։ Պարզ պատճառով, որովհետև բնականաբար ինֆորմացիան շատ մեծ արագությամբ գնում էր դեպի տիրոջը, այսինքն Միքայել Մինասյանի։ Սա թատրոնի մեկ մաս է։ Ինչ է անում Միքայել Մինասյանը։ Միքայել Մինասյանը պատռում է Նիկոլ Փաշինյանի դեմքը, որը արդեն իսկ պատռված էր, հասկանում եք, դիմակը, ավելի ճիշտ դեմքը, չէ։ Եվ ինքն է մնալու, եւ քանի որ Հայաստանի Հանրապետությունում մեդիա ռեսուրսի կարելի ասել 90% եւ ավելի նույնիսկ հենց Միքայել Մինասյանի ձեռքում է, եւ հենց ինքն էլ ուղղակի այս ամեն ինչը ղեկավարում է, հա։
Ուրեմն իմ շատ այսպես པարզ, այսպես, հա, կարելի ասել գնահատականով փորձում են վերադարձ ապահովել եւ ես կասեի ավելին այսպես հետաքրքիր եւ շռնդալից վերադարձ, հա, այսպես Ում վերադարձ Միքայել Մինասյանի ենթադրում եմ որ մոտավորապես այսպես կլինի որ կգա կնստի այսպես քաղբանտարկել կհրճակվի, հա, եւ նա կսկսի պայքարել եւ այսպես կասեն, ահա տեսակ, փաստորեն մարդը չէր թալանել։ Եվ եթե տեսնեք իր այդ բաները ինչ ան, ոնց որ իր այդ հաջողությունների մասին, որ ինքը ամենաշատը խոսում է, ինքը շեշտը ամենաշատը դրեց Ռոմի Պապի Հայաստան այցի վրա։ Եվ հա, եւ սա բնականաբար շատ ուժեղ այսպես ասած գոզ է նրա ձեռքին, որ ինքը շատ լավ օգտագործեց եւ մարդիկ հատուկ մտել եւ մեկնաբանությունները նայել եմ բավականին մեծ ուշադրություն են դարձրել այս փաստին այսինքն մարդը այդպես մեծ ներգրավ մեծ սփյուռք չունենք Իտալիայում եւ այլն բայց կարողացավ եւ բերեց Հռոմի Պապին որը բնականաբար երբ որ եկավ ամբողջ աշխարհի մամուլը միանգամից այսպես սեղրվեց Հայաստանի Հանրապետության վրա լինելով մեդիայի այսպես կարելի ասել, հա, մեդիային շատ լավատեղյակ մարդ ինքը կարողանում է այս փաստը դրական իրոքին մատուցել եւ դե ինչ ասած հիմա եթե նա մոնոպոլ է մեծադաշտում բնականաբար սա մեծ էֆեկտ է տալու բայց հիմա փաստորեն ձեր ասածով ստացվում է որ սա էլ է խաղ պայմանավորված խաղ է սա ինձ համար բայց չէ որ դուք ասիք որ դիմակներ են պատրում չէ այո դիմակներ են պատրում հիմա սա ըստիս պայմանավորված խաղ է որովհետեւ հասկանում եք այդքան մոնոպոլիաներ որ ունեցել է Սերժ Սարգսյանը եւ ինքը հենց Միքայել Մինասյանը պարզապես մի ամենահասարակ բան ասեմ էլի եթե ԱԱԾ-ն ցանկանա ախր հասկանում եք դուք նույնիսկ տան բնակարանից դուք չեք կարող դուրս գալ նույնիսկ ելուր մնաց կարանտինային պայմաններում դուք կարողանաք դուրս գալ երկրից հա քրեական գործը հարուցվում է մարդու վրա Գայք Խաչատրյանի որդու վրա ու հանկարծ ինքը դուրս է գալիս Հայաստանից ախր նման բան չի կարող լինել ընկերներ չի լինում նման բան բայց դա չի նշանակում որ Նիկոլ Փաշինյանն է ուղարկողը միգուցե իրեն չեն ենթարկվում ով չի ճիշտ այնպես ինչպես ինքն է ասում Հիմա համակարգը նախկիներից մնացած է անընդհատ եթե մենք փորձենք Նիկոլ Փաշինյանին պաշտպանել չէ պաշտպան հարցը չէ ես ձեզ չեմ ասում մենք եթե որպես այսպես անընդհատ դե կարող է այսպես եղել կարող է այսպես եղել մենք առաջին օրվանից ես նույնիսկ երբ որ ես իշխանության մեջ էի թիմի անդամ էի կազմում հա թիմի անդամ էի սուր քննադատեցի Հունան Պողոսյանի նշանակումը մարզպետ եւ դա հենց կոնկրետ այն գինը եղավ որ ես վճարեցի եւ փաստացի դուրս եկա հա կուսակցությունից ուրեմն այդպես հասկանում եք մենք Վալերի Պողոսյանի մասին ենք ասել որ այսքան դուք բերում եք մի մարդու եք դնում գլխավոր պաշտոնի ներողություն Վալերի Օսիպյանին ներողություն ոստիկանապետա դնում որը մարդկանց ջարդել է 2008 թվականից ի վեր հասկանում եք Բարես ամենաբուն իմաստով ջարդել է Նիկոլ Փաշինյանը չէր նշանակողը այո ես այդ ժամանակ կոնկրետ ասել եմ որ եթե դուք ուշադրություն դարձնեք բոլոր ուժային կառույցների ղեկավարները նախկինում Սերժ Սարգսյանին հավատարմորեն երկար տարիներ ծառայած մարդիկ են եղել նույնն էլ հիմա է եւ հասկանում եք այդ համակարգի մարդկանց այդ ճակերտների մեջ ասած համակարգի մարդկանց նորից նշանակել այդ համակարգի գլխավոր պոստում դա մեկ բացատրություն ունի այդ բոլոր մարդիկ հավատարմորեն ծառայել են կոնկրետ Սերժ Սարգսյանին եւ հիմա ծառայում են Այսինքն այն ինչ որ հիմա մենք տեսնում ենք դա ընդհանրապես դա թատրոնի մի մասն է եւ այսպես ասած մեր լեզվով Նիկոլ Փաշինյանը խափում է ժողովրդին Նիկոլ Փաշինյանը ոչ թե խափում է ժողովրդին այլ ինքը ուղղակի հիմա դա չի կարող անել ինքը ուրիշ բան չի կարող անել հիմա իր վրա էլ լիքը կոմպրոմատներ ունեն հասկանում եք այսինքն ինքը այնքան բաներ հիմա այս մինիմալ բաները որ հիմա Միքայել Մինասյանը այսպես ջրի երես է հանում հասկանում եք դեռ այնքան բաներ մենք իմանանք հա այսինքն մարդը դուրս է գալիս ասում է չկա փաստաթուղթ եւ նույնը այսպես բանակցություն է եղել նույնը ասում է Ռուբենը Ռուբինյան հա
Արցախի հարցում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար դուրս է գալիս կոնկրետ հաստատում որը շուրջ բանակցություններ են լինում։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա մինիմում պետք է լիներ դիվանագիտական սկանդալ, մինիմում։ Բայց քանի որ ինչպես ասում են մրցավարը ծախված է, խաղն էլ գնված է, արդեն ամեն բան պարզ է։ Որտեղից են հրամանը տալիս, որտեղից են կատարում հրամանները եւ չեն կարողանում ընդդիմանալ հրաման տվողներին։ Պարոն Աղաբաբյան, կիսում եք այն կարծիքը, որ այսօր Հայաստանում ամեն ինչ շոուի է, այսինքն պայմանավորված խաղ է եղել եւ հիմա շարունակվում է եւ այս կոմպրոմատները եւ այլն ընդհանրապես դարձյալ այդ խաղի շարունակությունն են։ Թե այնուամենայնիվ ցանկություն կա իշխանության կողմից օրինակ նախկիններին պատժելու, բայց հնարավորություն չկա, որովհետեւ համակարգը նախկիններին է պատկանում։ Արտուր ջան, այդ երկի խնդիրները շատ ծիծաղելի են։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանի Հանրապետության անկախացումից ի վեր, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը եղավ երկրի նախագահ, նա անդամակցեց այնպիսի մի կառույցի, որը շարունակությունն ապահովեց մինչև այսօր։ Ընդամենը իշխանությունը փոխանցեցին մի անունները։ Որ կառույցն է պատմում։ Դրանք այն կառույցներն են, որ այսօր ամբողջ աշխարհին այսպես խեղճացրել են, կարելի ասել։ Այդ գլոբալիստներն են, այսպես ասած։ Եթե հիշում եք Լևոն Տեր-Պետրոսյանը իր ելույթներից մի քիչ ժամանակ ասում էր, եթե կարող եք Ղարաբաղը չտալ, Արցախը չտալ, դե մի տվեք, տեսնենք կարող եք դե։ Հիմա հետադարձ հիշենք էլի դա։ Ինքը հենց այնտեղից այդ մարդը չէր, ոչինչ չէր ասում։ Ինքը միշտ մեզ հետ կոդերով էր խոսում եւ իր ասած խոսքերը ուղղված էին կոնկրետ տեղեր, եւ այնտեղից ինֆորմացիա էր տալիս։ Եվ սրանք շարունակությունն են։ Եվ Հայաստանի մեջ միշտ այնպիսի խճողումներ են սարքել, ինչպես եւ հիմա, որ մենք այդ ընդհանուր խնդիրները թողած ընկնենք sense տաճույ դուքան։ Ասենք ստարանքի քայլեր, ովքեր են դա, ոչ մի բան է։ Ընդհանրապես մեդիա դաշտը իր ձեռքում։ Նույն Ամերիկայում մեդիա դաշտը ամբողջությամբ պատկանում է դեմոկրատներին, ճիշտ է չէ։ Չէ, ամբողջությամբ չէ, բայց խոշոր կորպորացիաներ։ Ես այսպեսի թիվ գիտեմ, որ 6 կորպորացիա տիրում է ամբողջ աշխարհի, ոչ միայն։ Ուրեմն մեդիայի 90%-ին։ Մնացածը, ասենք, ընդհանրապես 6 կորպորացիա։ Այնտեղ կա մեկը, որ ասենք կոնսերվատիվ, բայց իդեպ ֆինանսավորում են նույն կետից։ Կոնսերվատիվներ, բայց ասենք լիբերալները ավելի շատ դրական։ Սորոսը դրական բաներ էլ անում, այդ մոտավորապես դա է, Fox News-ը։ Մեկ դրական բաներ։ Բայց հիմա Fox News-ը գնել է մի կորպորացիա, որը որ ունի նաև CNN, եթե չեմ սխալվում։ CNN, BBC, CNN, որը ասենք, լիբերալ։ Ուզում ասեմ, որ մենք այդ ամեն ինչը պիտի տեսնենք այս ընդհանուր կոնտեքստի մեջ։ Անունը Նիկոլ կլինի, Պողոս կլինի, ինչ կլինի, բոլոր երկրների, եթե կարելի այդպես ասել, համարյա բոլոր երկրների ղեկավարները նշանակվել են։ Մեզ թվում է հեղափոխություն արեցինք, տարանք ինչին բերեցինք։ Հիմա նույնիսկ ինչ որ բևեռա ձևավորվում բան, ես էլի տեսնում եմ իրենց մարդկանց այնտեղ, որոնք որ եթե հանկարծ ստացվի, որ այո, եթե հանկարծ ստացվի, որ այդ ազգային բևեռը գա իշխանել, իրենց մարդիկ են, հասկանում եք, խաղում են բոլորս հետ։ Միջև մենք չկարողանանք այդ ամբողջը տեսնել ու դերատակ չկարողանանք ճիշտ պատկերացնել, ինչ պիտի անենք։ Մեզ հետ խաղալու են ու մարդուն շատ հեշտ կարողանում են առնել, դա ուզում են լինի առնում են։ Կան անկաշար մարդիկ, շատ քիչ է, բայց կա։ Եվ ես կարծում եմ, որ հիմա շատ հարմար ժամանակ է, որ իսկապես հիմա ես խոսքը բերում եմ այդ ազգային իշխանություն ձևավորելու, որը անուններ հնչացնելով չի, ազգային բևեռ, չգիտեմ ինչ եւ այլն։ Կարող նպատակներով են, բայց ես որ նայում եմ, մարդիկ կան, որոնք որ այս գլոբալիստներին արդարացնում են, ախր արդարացնելու ոչինչ չկա։ Կարդում ենք, չէ՞, աշխարհային մամուլը նայում ենք, տեսնում ենք չա կատարում, ինչեր են արել։ Եվ ինչեր են պատրաստում անել։ Եվ վերջո այս կորոնավիրուս կոչվածը եւ այլն ոնց իհայտ եկավ, ոնց ամբողջ աշխարհին ուղարկեցին տաները, ոնց էլ այսօր այդ թութակի նման կրկնում են, չէ՞, Հայաստանի իշխանավոր կոչվածները, որ այդ ինչ այդ բաները հակեք, ոնց որ շոներ են, մարդկանց դրել են
իրենք խաղում են մարդկանց հետ։ Ենթարկել է տալիս։ Եթե հիշենք նախկինում դիմակների մասն է։ այո, ոնց որ բանն են, էլի շունիկներն են, նամորնիկներ հացրած, բան ձեռ են առնում մարդկանց, խաղում են մարդկանց հետ։ Մենք այդ ամբողջի մեջ մի փոքրիկ երկիր ենք, մեզ հետ նորից նույն ձևի շարունակում են խաղալ։ Բայց քանի որ մենք այո, այդպես մի փոքրիկ երկիր ենք, մենք ունենք մեր շարավելություն, քանի որ մի փոքրիկ երկիր ենք ու միատար ենք։ Ու կարող է պատահի, եթե խելոք լինենք, կարողանանք պլստալ ինքնուրույն երկիր դառնալ, որովհետև աշխարհի գլխի մի մեծ հարցական այսօր կախված, բոլորի, Ամերիկայի, Ռուսաստանի, Չինաստանի, բոլորի։ Չգիտենք սրա տակ ինչ մեծ խաղ է բերում, բայց որ սա պայթելու է եւ իհայտ է գալու, լիքը բաներ բացվում է, էլի, դա լինելու է, մենք դրա տակ չկորչենք ու պատրաստ լինենք դրան դիմակայելու ու մեզավարի, հայավարի, հայերեն երկիր սարքենք, կարողանանք մենք մեզ պահենք։ Դա անպայման լինելու է։ Ուղղակի ինչքան հնարավոր է խճողելու են, մենք կարողանանք խելքի գանք։ Հերիկա այդ ինչում նա էս ասեց այն մյուսնան բաներ, դրանք մարդիկ են բոլորը, թույլ արարածներ են, որոնց շատ հեշտ կարելի է փողով առնել, յութով առնել, ով ինչ ուզում է այդ տանի, եւ դրանք տալիս են։ Ամբողջ աշխարհի բանկային համակարգը վերցրել են իրաց ձեռքը եւ փող չեն տալիս։ Դուք նկատում եք գլոբալ համաշխարհային կառավարությունը դրանք ղեկավարում են եւ մեզ գցում են մանիպուլյացիայի մեջ, կարող մի հատ Նիկոլի գլխին սարքել, մի հատ մյուսի գլխին սարքել, մյուսի դրանք գնացել է դրան դիմակայել այդ գլոբալ իշխանությունը, որ ամբողջ աշխարհն է դիմում։ Ես դրա մասին եմ ասում, եթե մենք կարողանանք այս արանքում, քանի որ խառնված բոլորը խառնեն բոլորը ամեն մեկ ասում է եւ ունգունես գլխուտ կորի, հա, մենք կարողանանք այս արանքում ազգային տղեկի բերենք իշխանության, մենք կարող է շանս ունենանք փրկվելու։ Եթե սա խաղավեց նորից մի այլ ուժ եկավ եւ ամբողջին սկսեց տիրել, մենք նորից կորչելու ենք ու նորից կիսաերկիր, կիսապետություն ենք դառնալու։ Ռուսաստանն է, բոլորն էլ դենտական։ Դե ազգային տղեկ եք ասում, պարոն Աղաբաբյան, հիմա կարծես թե այդպեսի բևեռ ձևավորվել, բայց վերապահումներ ունեք այդ բևեռի նկատմամբ։ Ազգային ժողովրդավարական։ Այո։ Շատ լավ անունացում դեպ մարդիկ կան, որոնց ճանաչում շատ հարվում եմ, բայց եւ մարդիկ կան, որոնց ճանաչում եմ չեմ հարվում։ Այսինքն մարդիկ կան, որոնց հետ ես ճամփա չէի գնա։ Ես իմ երկիրը այդ մարդկանց չէի վստահի։ Դրա համար այդ ընդհանուր կառույցը, գիտեք, կարող է, որ ասում մի ճանճ են գնում մեղրի մեջ, ամբողջ մեղրը փչացնում։ Մի հոգի չեմ տեսել։ Ճիշտ է ճանճի նման։ Ճիշտ է ճանճի նման։ Եվ ամբողջ եթերը կարող է փչացնել, չէ՞։ Այսինքն խնդիրը իմ կարծիքով շատ լուրջ է։ Այս բան չի, էլի։ Այնպես մեր թաղի խնդիրը չի, կամ եսեմ ինչ չի, մի ամբողջ երկիր մենք կարող է կորցնենք, իսկ գիտենք այդ թշնամիները, թուրքերը, ադրբեջանները մեզ ուրախավ անում, Թուրքիան ընդեղից է ինչ-որ բաներ պատրաստում անել, Ռուսաստան ընդեղից է ասում դե դավայ հարցակվի, որտեղ ինքը կորցավ իրան պետք է միտեղ կռիվ սարքի, Ռուսաստանին պետք է այսօր միտեղ կռիվ սարքի, որտեղ ինքը ոչինչ անում, Ռուսաստանը տեսություն զրոյական է դարձել։ Ինքը իր ունեցածը զենքն է, զենքը պետք է ծախի, որ դրանով կարող է դրան է գնացել, նույնիսկ գազը այնքան գինը գցեցին, բենզին եւ այլն, մենակ մեր վրա է թանկ ծախում։ Այդ դրա մասին թող մտածեն այդ Նիկոլները, որ այտենց հոխորտում են ինչ-որ ելույթներ անեն, բերեց, այս ընթացքում փոխանակ հակառակ process կնա, բերեց ինչ-որ օրենք մտցրեց, ինչ-որ սեռական հայերեն հայ մտածող մարդ է, պիսի բան կմտցնի։ Սեռական դաստիարակություն, ինչի քեզ որտեղ են սովորացրել, այդ այդքիր է, ես ուզում եմ իմանալ։ Մի հատ տեսնեմ Նիկոլին ասեմ դու որտե՞ից առաջի անգամ իմացա, կամ քո ընտանիքի անդամները։ Կամ մի փոքրիկ ռեպլիկա անեմ այս մասով։ Այդ սեռական դաստիարակությունը, որ չեն անցել Հնդկաստանում եւ Չինաստանում, պակասել է։ Այսինքն ինչի մասին։ Չէ, իրենք ներկայացնում են, որ դա, այսպես ասենք, սեռական ոտնձգությունից երեխաների պաշտպանության։ Արտուր ջան, բոլոր այդ ծրագրերը, որ բերում են այդ այսպես կոչված գլոբալիստները, ինչ որ ճանապարհներով արդարացնում են դա։ Շատ լավ։ Ինչպես որ բերեցին խորհրդարանում ինչ որ մեկը ելույթ ունեցավ, չէ՞, ինչ էր, իրան տրանսգենդերը, ինչ էր։
Եթե մեզնից որևէ մեկ ուզենա մտնի խորհրդարան նախադասություն, ասի երբեք թույլ չեմ տա։ Չէ՞։ Հա։ Բայց նա գալիս է ելույթ ունենում եւ այսինքն ինչ որ իր տերերին ցույց է տալիս որ ահա քո աշխատանք քո առաջադրանքները կատարում են, հասկանում եք։ Կարող են դա տեսնել։ Բացման դուք լուծումը տեսնում եք այսօր այս իրավիճակում հատկապես հնարավոր ազգային ուժերի իշխանության գալու ճանապարհով։ Պարոն Աճեմյան, նախ ուզեի իմանալ կիսում եք պարոն Աբաբյանի այն տեսակետը, որ գլոբալիստներն են տիրում աշխարհին եւ նաեւ այդ թվում նաեւ Հայաստանն է մաս կազմել այդ ուրեմն համաշխարհային տիրապետությանը եւ միակ ելքը ազգային ուժերի միասնության մեջ է։ Կիսում եմ եւ հավելեմ մի քանի փաստ։ Ուրեմն գլոբալիստական ուժերից խոսեցինք Warren Buffett, George Soros, Rockefeller, Bill and Melinda Foundation, Rockefeller Foundation, Rothschild-ները սրա մեջ չկային, ուրեմն այս ինչ անունները տվեցինք, իրենք ֆինանսավորում են հիմա Gavi.org, հենց է կոչվում Gavi Foundation-ը, ուրեմն Gavi-ն ինչ է, Global Alliance for Immunization and Vaccine. Global immunization. Այս Gavi-ն ուրեմն ինչա ուզում անի, սրա board member-ներից մեկը, բանի անդամներից, այսպես ասած վարչության անդամներից մեկը նաև Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն է, որը 2019 թվականին նույնիսկ հայտարարեց, որ պետք է ամեն ինչ գնան դրան, որ Իրոք Արսեն Թորոսյանը board member է։ Երբանից։ Արդեն 1 տարի է։ Տարի ու կես նույնիսկ ավել։ 2019 թվականին Արսեն Թորոսյանը հայտարարեց, որը այդ հայտարարությունը տեղ գտավ armtimes.com կայքում, հայկական ժամանակում, որ նույնիսկ պետք է ամեն բան գնա նրան, որ եթե հակաքարոզչություն լինի պատվաստումների դեմ քրեականացվի դա։ Դա 2019 թվականին Արսեն Թորոսյանի կատարած հայտարարություններից մեկն է։ Ուրեմն ամեն բան գնում է նրան, որ ցանկանում են, ինչպես այդ կայքում է դրված, 1.1 միլիարդ մարդու 2020 թվականին պատվաստել։ 1.1 միլիարդ մարդու աշխարհում, որոնցից 360 միլիոնը երեխաներ են։ Իսկ մի քիչ ներքև կայքի այդպես փոքրիկ մասում շատ հետաքրքիր մի տողով վերջին 2 նախադասություններում գրված է անգլերենով, թարգմանվում հայերեն։ Մենք կպատվաստենք այդ 300 քանի միլիոն երեխաների, որպեսզի փրկենք 6 միլիոն երեխայի։ Ինչպես։ Այդ հարցը արդեն թող մարդիկ ուղղակի տան իրենց, այսինքն ինչ է նշանակում պատվաստել 360 միլիոն երեխայի, որպեսզի փրկեն 4 կամ 6 միլիոն երեխայի։ Այսինքն իբրև թե այս 360 միլիոն երեխաները ծայրահեղ վտանգի առաջ են կանգնած եւ պետք է փրկել նրանց վակցինացիայի միջոցով։ Ուրեմն կոնկրետ իսկ Bill Gates-ի մի քանի ելույթներ TEDx-ում, հա, TED Talk։ Իսկ օրինակ Gavi եթե մտնեք, նաև կտեսնեք, որ TED-ը հենց հովանավորներից մեկն է։ ID 2020 ID 2020-ն էլ ID 2020 այդպիսի վեբսայթ է, այո, իրենց լի պրոյեկտներից մեկն է, որտեղ չիպավորման մասը։ Այո, դա արդեն չիպ, դա արդեն հաջորդ էտապն է։ Սրա մասին իդեպ խոսում եմ լավ ընկերներից մեկը, Հայք ազգայնական շարժման անդամներից Հրայր Կոստանյանը, որը անընդհատ այս թեմաների մեջ բավականին խորացած է։ Ուրեմն այստեղ արդեն չիպավորման մասն է խոսում ID 2020-ը։ Իսկ արդեն Gavi-ում հիմնական գաղափարը վակցինն է։ Այսինքն ինչու է այսինքն վակցինացիայի միջոցով ցանկանում մարդկանց թիվը կրճատել։ Իսկ որ ասում է 2015 թվականի այդ TED-ում Bill Gates-ը որ բաներ ընդունում։ Իրենք խոսում են depopulation-ի մասին, դեպոպուլյացիայի մասին, այսինքն մարդկանցի կրճատման, հայաստանորեն 7 միլիարդ մարդուց իջացնել թիվը հասցնել 500 միլիոնի։ Սա ինչ է, եթե ոչ հանցանք մարդկության առաջ։ Մարդը բառացի TEDx-ի բեմից
խոսում է եւ ասում է մարդկանց թիվը պետք է իջնի 500 միլիոն։ Եվ մենք պետք է աշխատենք եւ այլն ինչ որ sense Եվ մարդիկ են հայտնում նաեւ Հայաստանում։ Այո, ես դրան եմ ուզում տանել։ Մարդիկ նաեւ լավ։ Հիմա նայեք Ջորջ Սորոսը, Բիլ Գեյթսը այդ բանի անդամներ են, Գավի անդամներ են, ու այդ ազգային ժողովրդավար բևեր, այդ բոլոր բարերը ճակերտների մեջ վերցրած անդամներից մեկը Արա Պապյանը, ես պետք է անուններով խոսենք արդեն, այսպես անդադ չպետք է վերացական շուտ մարդկանց որսի հերոսադիտողներն էին իմանա։ Արա Պապյանը դուրս է գալիս ասում է. Գիտեք, արդեն ինչ որ ռուսական պրոյեկտներ կան, ռուսական գրոյի, բանս են, ինչ որ մարդիկ կան, որոնք համարձակվում են եւ դեմ են խոսում Բիլ Գեյթսի եւ Ջորջ Սորոսի։ Հասկանում եք, այս մարդը պաշտպանում է օրինակ, ասենք ռուսները իրենց գործողությունները արդարացնելու համար բոբոներ են սարքում, հա, բայց մենք հիմա այն մարդիկ, ովքեր որ դեմ են խոսում Ջորջ Սորոսին ու գլոբալիստների, ավելի դեմ են ռուսներին։ Ասենք ինձանից հակա ռուս թող ոչ մեկ նկատի չունեմ հակա ազգի դեմ, հա, ես խոսում եմ Ռուսաստանի Դաշնության մասին, կառավարության մասին, հա, որոնք իրենց չափով էլի դա բավականին այսպես գլոբալիստական շարժի բաներ են եւ նույնը այսպես Պուտինը բավականին այսպես հետաքրքիր հայտարարություններ ունի, հա, չիպավորման մասին, հա, որ նրան զինվորները պետք է այսպես չիպեր եւ այլն, հա, դա առանձին խոսակցություն է։ Արա Պապյանը մասն է, ազգային բևեր։ Ուրեմն ազգային բևերում է Արա Պապյանը, որը ասում է Ջորջ Սորոսից, հա, միայն վատը չէ, նա շատ լավ բաներ է անում, հա, չես հասկանում, այսինքն ոնց կարա անազգ մարդը հասկանում եք Ջորջ Սորոսը, ինքը ասում է աշխարհ առանց սահմանների, աշխարհ առանց ազգերի, բոլորս մեկ ենք, հա, ոնց կարող է այս մարդը ընդունելի լինի ազգային բևեր, ազգային ժողովրդավարական բևեր ուժի անդամներից մեկի, կամ պարոն Չուգասյանի մասին խոսենք, հա, 97 թվականին այս մարդը Ջորջ Սորոսին բերեց Հայաստանի Հանրապետություն։ Ու գլխավորել է 2 թե 3 տարի այդ հիմնադրամը։ Այդ մասին մենք խոսել ենք։ Այսինքն, հա, խոսել ենք։ Ուղղակի ուզում եմ հա, այսպես հետաքրքիր մի բան ցույց տամ, որ այդ Գավի այսինքն բացառում եք, որ Սորոսը ֆինանսավորի ազգայնականն է, եթե դրանք իսկական։ Այսինքն մեր ազգային ժողովրդավարական բևեռը ըստ ձեզ ազգային ուժ չէ։ Ինձ համար անընդունելի է, որովհետև դրա մեջ կան այնպիսի մարդիկ, որոնք չեն ասոցացվում այս երևույթների հետ։ Բայց կան մարդիկ, որոնք ասոցացվում են։ Այո, կան մարդիկ բնականաբար, որոնք ասոցացվում են եւ շատ լավ, ես երկուսիդ էլ ուզում եմ սա ուղղակի ներքին հասկանում ներքին անվստահություն է առաջացնում այդ ուժի հանդեպ։ Հասկանում եք, սա ես նույնիսկ այլ բան եմ տեսնում դրատակ էլի, եթե վաղը այնպես իրավիճակ ստեղծի, որ Նիկոլա դուրս գա, ու եթե տեղը պետք է գա այդ ուժը, այդ մարդկանցով, Բա ով պետք է գա, պարոն Աղաբաբյան, այդ եմ ուզում ասում։ Կարծում եք Հայաստանում նորմալ։ Չէ, օրինակ որ ասում եք ազգային, ովքեր են ազգային։ Ուրեմն տարիներ շարունակ Արտուր ջան, 30 տարի շարունակ քաղաքականությունն այսպեսին է եղել։ Հայրենասեր մտավոր նվիրված մարդկանց եթեր չտրամադրել, ցույց չտալ, չտեսնեն եթերում։ Ես հիմա այնքան եմ ուրախանում, երբ որ համացանցով տեսնում եմ հայորդիներ, նվիրական հայորդիներ, եւ կարդում եմ նրանց անցյալը, որոնց ես չեմ ճանաչում։ Եվ վստահ եմ, այտենց լիքը կան, եւ այս քարորիա պատերազմը այս համար ապացույց է, ինչքան անուշիկ մենք երիտասարդություն ունենք, որոնք ոչ մի կնոջ չեն վաճառվի եւ չեն վաճառի իրենց երկիրը։ Այն անունները, որոնք որ հայտնի են, չի նշանակում, որ ոնց որ Փաշինյան Նիկոլն ասում, ես կնամ Սերժի գա, ինչի դու Սերժն եք մեր երկրում։ Կամ Ռուբիկն է։ Շատ հետաքրքիր, մի շատ հետաքրքիր բան հիշեցես։ Հիմա ես հիշում եմ, օրինակ, այդ տարիներ առաջ, երբ որ ՆՓԱԿ այդպիսի կազմակերպություն էր մեջտեղ եկել Հայաստանում, 20 Նորարար փորձարարական արվեստի կենտրոն է։ Ես ըմբոստացա եւ հարցազրույց տվեցի, որ սա արևմուտքի այդ գլոբալիզացիայի ծրագրերը իրականացնող օղակներից մեկն է սա, որը որ ազգային մշակույթի հերն անիծելու նպատակ ունի, պատճառաբանված է դա անշուշտ, բան։
Ուրեմն այդ նույն Ռոբերտ Քոչարյանը ոչ միայն բան չարեց, սրանց չկանխեց, հիշում եմ, եկել էին ուրեմն քաղաքապետարանի ճարտարապետական շինարարական բան կա, չէ, այդ բաժին կա, շենք կա։ Այդ դրա կողքը 2000 թե քանի քառակուսի տարածք վերցրել էին, անհատույց վերցրել էին ցուցասրահեր, ինչ էր իրենց համար, իրենց ապուշություններն էին ցուցադրում։ Հիմա ուզում էին եւս երկարացնեին։ Ես ասացի, եղբայր, թող գոնե վճարեն պետությանը, այդ բյուջե փող գնա, եթե այնուամենայնիվ պետք է անենք։ Ռոբերտ Քոչարյանը նվիրեց այդ ամբողջ տարածքը, մինչև այսօր իրանցնա։ Երբ որ մենք լիքը տաղանդավոր հայրենիներ ունենք, որոնք արվեստանոց չունեն, չէ՞, մանավանդ նոր սերունդը, ոչ մի նարություն չունի, տեղ չունի ստեղծագործելու, եւ դեկա տարածք տվեց այդ նույն գլոբալիստ կոչվածներին։ Այսինքն, սրանք մի շղթա են, իրարից տարբեր չեն։ Ուղղակի իրանք ենթարկում են Ռուսաստանի այդ գլոբալիստների ճյուղին։ Ես դրա մասին եմ տարբեր ճյուղերի խնդիր է, բայց ըստ էության մի տեղից են դրանք։ Եվ դա վաղուց է, էլի Արտուր ջան, 100 տարուց ավել, երբ որ նկարչությունը արվեստը ընդհանրապես նկարչության ճյուղի մասին խոսում, երբ որ սկսեցին թելադրել, թե ինչ անել, եւ բերեցին 20-րդ դարաշրջանի նկարչությունը մոտ սիրտը խառնում, այդ հայտնիները, էլի, որոնք մեջ տեղ անեցին։ Ամբողջ մեդիան վերցրին թերթեր եւ այլն, եւ ուզեցին նրան ներկայացրեցին դեռ անգրագետ շատ նկարչությունից հեռու նկարիչներ այսօր աշխարհում շատ հայտնի են եւ առողջ նկարչություն, առողջ արվեստի զարգացմանը խանգարեցին դրանով։ Հիմա այսօր որ գնում ենք գալերիաները նայելու, դա բաներ են ցուցադրվում, որ հակաэսթետ է նույնիսկ, որևէ մեկը տան իր տունը կախի, այլ երկրորդը կգժվի, բայց գժերն են տան, որովհետեւ մշակույթի միջոցով քարոզվում էր հոգեվորը, լույս ասուլույսներ քարոզվում, դրա դեմո առան, այսինքն սրանք խավարասերներ, ասեմ, խավարայի քարոզիչներ են, որոնք որ բոլոր բաներով ճյուղերով աշխատում են եւ դա աշխատանքն անում են նաեւ Հայաստանում։ Ոչ միայն նկարչության, ժուրնալ տպեցին, այդտեղ կարծեմ նույնիսկ բեմականացում արեցին, բաներ արեցին ու ես հիշում եմ այդ ժամանակ դրանք պատվիրով հոդվածներ էին տալիս տարբեր թերթերում, իմ դեմ անձնական վիրավորանքներով եւ այլն, եւ ցավալիորեն շատ քիչ մարդիկ էին, որոնք որ իմ կողմն էին պաշտպանում, որովհետեւ ես իմ ասած ընդամենը դա էր, որ մեր երկիրը կործանում են, երկրի մշակույթը, ազգային մշակույթը իջիկ են դարձնում եւ դրանք էին ֆինանսավորվում եւ պետական բյուջեից եւ այլն, իսկ այն ակունք խումբ կար եւ այլն ազգային խմբերը մեր ազգային մտածողության նկարչությունը եւ արվեստությունը եւ այլն մի կերպ էին գնում նվիրյալներ են այսօր էլ են այդպես դժբախտաբար դե հիմա էլ նույնը կատարվում հայոց հայկականություն այ ժողովրդի շղթան ես ասացի որպեսզի մենք այսօրվանով չկողմնորոշվենք ընդհանուր գլոբալ տեսնենք թե որտեղից եկավ ուր հասավ եւ ինչի է տանելու եթե մենք խոհեմություն չդրսևորենք հիմա տեսեք մի կողմից ժողովրդի մասն եմ ուզում այսինքն եթե մենք ժողովրդավարական երկիր ենք պիտի ժողովուրդը հասկանա գիտակցի որպեսզի կարողանա ընտրել չէ եւ վերջո ընտրություններով պիտի գա իշխանության հիմա տեսեք ունենք մի երկիր որը տոտալ կախվածության մեջ է Ռուսաստանից չէ մեր բոլոր ռեսուրսները տարել են երկաթգիծը թալանել են հիմա ավելի հաճախ են խոսում որովհետեւ թեման Լավրովը բացեց, չէ, դատի են տվել եւ այլն։ Նույնիսկ այն քրեական հանցագործությունը բացահայտված չեն կարողանում պատժել, ասենք քրեական գործերը հարուցվել է, բայց ընթացք չի ստանում, որովհետեւ ռիսկ չեն անում ռուսներին դեմ գնալ։ Բնական ռեսուրսները, լույսը, ջուրը եւ ամեն ինչ, չէ, կապը, գազը եւ թանկ գներով դուք ասացիք վաճառում է։ Այսինքն մենք ստրկական, այսպես կախվածության մեջ ենք Ռուսաստանից, բայց մեղադրում ենք Սորոսին, Արևմուտքին եւ այլն։ Չէ, կարծում որ ստեղ նաև ռուսական պրոպագանդան կա, որ կարող է ասենք շեղել, հենց իրենցից շեղել, որպեսզի մարդիկ ասեն, հա, տեսեք Սորոսն է մեղավոր, որ ռուսները մեզ բանան։ Եթե մենք ընդունենք, որ Ռուսաստանը պարադոքս չկա այստեղ։ Եթե մենք ընդունենք, որ Ռուսաստանի իշխանությունը այդ համընդհանուր ուղղակի մեջ չի, ձեր ասած այդ համամիտ կլինի։ Այսինքն ԿԳԲ-ն է համընդհանուր ուղղակի մեջ։ Միանշանակ բոլոր երկրները, Ուկրաինան, Ռուսաստան, Բելարուսը բատկան ոտը դեմ է տալիս, հա, ուզում է ինքնուրույն դառնա, տեսնենք կստացվի արդյոք,
բայց այդ Պուտինը հենց այստեղից չի ծնվել։ Այսինքն Պուտինն էլ է գլոբալիստներին ենթարկում։ Միանշանակ ես կասկածում։ Ես մի քիչ այսպես Կարող են գրիչ խաղնել ատալ։ Հիմա ես կարծում եմ, որ Պուտինը Ռուսաստանների դեմ կամ գլոբալիստների, այսպես ենթարկվում է, այլ ուղղակի այո գլոբալիստները իր վրա մեծ ազդեցություն ունեն։ Ընդհանրապես այսպես, ու կարողանան բնականաբար ճնշել Ռուսաստանին։ Ուրեմն ես այսպես ասեմ, այդ որ ասում եք Սորոսի դեմ, ասում են հիմնականում ռուսներն են։ Ես չեմ ասում Սորոսը, իմ կարծիքով եւ Սորոսն է չարիք, բայց ամենամեծ չարիքը KGB-ն, այսինքն Կրեմլինն է, որը ճիշտ եք ասում։ այսպես Մենք չպետք է ասենք, այ ամենամեծ չարիքից ազատվելու համար եկեք գնանք այն փոքր չարիքի ձեռքին գնենք։ Այդ նույն բանը 2008 թվականին եղավ, հա, երբ որ մարդիկ ասում էին դուրս գանք Սերժ Սարգսյան չարիքի ազդեցության տակից եւ գնանք մի քիչ ավելի թույլ չարիք Լևոն Տեր-Պետրոսյանի տակ։ Հա, ախր հասկանում եք, ես 2008 թվականին 17 տարեկան եմ եղել։ Եվ 17 տարեկան տղայի այսպես է քաղաքական գիտելիքները բնականաբար այսպես է ինչ որ վիրտուոզ որ մակարդակի վրա չի կարող շատ այսպես ջրիկ ինչ որ հա զգացմունք էմոցիոնալ բայց ես այդ ժամանակ ինչու չէի գնում ցույցերին եւ ուրեմն ասեմ մեկ անգամ ընկերոջս հետ 5 րոպե գնացել եմ կանգնել եմ լսել եմ թե ինչ էր ասում Լևոն Տեր-Պետրոսյանը անդադ այս հանցագործ իշխանությունները եւ իմ մեջ մտածում եք բա դու ով ես այս թալանչիները բա դու ինչ ես արել դու սրանցից առաջ որ չես թալանել այս մարդասպանները բա դու ինչ ես արել որ չես սպանել դե չխոսանք հա 90-ականների թե սպանություններ են եղել հա ու չեն բացահայտելու այդպես չեն էլ բացահայտվի ախր հասկանում եք ու երկրորդ անգամ էլ ես այսպես հա ինձ համոզեցին այդ հենց մարտի 1-ի այդ երկու այդ մասերն էր երբ որ ես դուրս եկա ու տեսա թե ինչ էր կատարվում այդ փողոցի վրա ոնց էին ջարդում մարդի խանութները ես երկրորդ անգամ համոզվեցի որ սա իմ տեղը չի ներողություն եկել ես գնացի տուն սա իմ տեղը չի ուղղակի հասկանում եք դա ես ընդհանրապես 17 տարեկան եմ այդ ժամանակ եղել հասկանում եք եւ հիմա գնանք այս մի քիչ ավելի վեր է հա որն ավելի մեծ չարիք այո որն է ավելի մեծ չարիք երկուսն էլ չարիք են ու հասկանում եք չպետք է ընտրություն կատարել այս երկուսի մեջ երկուսին էլ պետք է մերժել Պարոն Աղաբաբյան ասում է որ դրանք նույն ուժերն են դե թե նույն են թե տարբեր են հասկանում եք թշնամին հա թշնամին փաստացի մեզ ցանկանում է ոչնչացնել մենք պետք է երկուսի դեմ էլ պայքարենք ու այնպեսի կարծիք չի ֆիզիկապես է ոչնչացնում դե դա կա իսկ Սորոսը գաղափարապես բարոյապես այդ Սորոսը վերջնական նպատակը նաև ֆիզիկապես ոչնչացումն է ես դրա մասին եմ խոսում որ Ջորջ Սորոսը հովանավորում է մի ֆաունդեյշնի մի հիմնադրամի որը ասում է պետք է աշխարհում լինի 500 միլիոն մարդ այն 7 միլիարդ 200 միլիոնին պետք է ավիրել այդպիսի բան նույնիսկ բրիտանական կայսրությունը չի արել 16-րդ դարից մինչև 20-րդ դար որը 95 միլիոն հնդիկների սպանեց իսկ սրանք խոսում են ամբողջ աշխարհի 90-95%-ի մասին Շատ լավ վերջին հարցը այսպես ամփոփիչ հարց է հիմա իրավիճակը շատ լավ նկարագրեցիք մի կողմից ուրեմն Սորոսը գլոբալիստները ինչ են ուզում անել Հայաստանն էլ մաս է կազմում իդեպ Արսեն Թորոսյանի մասին չգիտեի դա բաց ինֆորմացիա էր հայտնի ինֆորմացիա դա բաց ինֆորմացիա է գավի օր ամեն դեպքում Հայաստանը մաս է կազմում դրան եւ մյուս կողմից ունենք արդեն 100 տարի ռուսական լուծը, եթե ոչ ավել, այսպես ասենք, լավ, վերջին 30 տարվա մասին ենք խոսում, երբ որ տարան ամեն ինչը թալանեցին, հիմա էլ են տանում, եւ Հայաստանը ընդամենը գուբերնիա չի։ Երկու այսպես քարի արանքում ենք եւ լուծումը, ինչպես այդ ուժերի գերակայության պայմաններում, ինչպես կարող է հայ ժողովուրդը ընտրել ազգային իշխանություն Եվ նաև հաշվի առնենք, եթե մենք այսօր ազգային այդ բևեռը որ քննադատում ենք, մի բևեռը ստեղծում է կարծես թե ազգային ժողովում, կուզեի հպանցիկ նաև դրա մասին խոսեք ձեր խոսքի մեջ։ Գիտեմ, պարոն Աղաբաբյանը կասի դրանք մանր բաներ են, մանր թեմաներ են։ Լուսավոր եւ այլն, իմ քայլը դուք գիտեք, դրա մասին կարող եք ասել, որտեղ նաև գործընկեր եք եղել, չէ՞, իրենց հետ։ Միշիկ եւ այլ, եթե կար համագործակցություն չկար, եթե կար բոլորն էին միասին, ինչու է ինչ տեղի ունեցավ, կուզեի ամփոփիչ խոսքի մեջ դրա մասին խոսել։ Պարոն Աղաբաբյան,
ինչպես դիմակայել այս երկու քարին Արկոն եւ ջան, ինչպես ստեղծել ազգային Օրինակ իշխանություն։ հիմա ես տեղի օրինակով ասեմ, դույն Ամերիկայում, Կալիֆոռնիայում, այն քաղաքները, որոնք Բոստոնում են, որ Մանհատոնը եւ այլն։ Այո, իդեպ Հանինգտոն Բիչը մեր հայրենակիցն էին ասել, երբ որ բոլոր տեղերը փակեր, մենք գնացինք, ոնց որ աշխարհից դուրս քաղաք լիներ, օկեանը ծովափը լեցուն մարդկանցով ոչ ոք դիմակ չէր կրում եւ այդ շրջանը ունի ամենացածր քեյսերը ամենաքիչ թվով վարակվածություն։ Բոլորս գիտեն, որ Կալիֆոռնիայի նահանգապետը այդ գլոբալիստներից է, չէ, դեմոկրատիայի ինչա, որը ուզում է հնարավորին չափ ձգի այդ պարտադրանքը, որ Մանհատոն Որպեսզի ֆեդերալ գումարներ բերեն։ Չգիտեմ, որպեսզի ինչու, ասում են այդպես, իմ կարծիքով ավելի վատ բանի համար, այդպես, դա ձգում տեսնի ինչ։ Խոսքով Բայց որտեղ որ ժողովուրդը Բոստանում է, այնտեղ ինքը անելիք չունի։ Հիմա մեր խոսելու, իմ խոսելու իմաստը, ես տեսնում եմ նրանում, որ խոսվի այս մասին եւ լուրը հասնի Հայաստանին եւ այն մարդիկ, որոնք որ իսկապես այդ ամեն ինչը հասկանում են, պարապ չնստեն, տեղից շարժվեն, մեկ, եւ երկրորդը ժողովուրդը, որ տեղեկանում է, այսքան ասում են, որ այս բաները դնել է եւ այլն այսքան պարտադրանքներ, սա դեկորացիա է, ըստ էության, հրաման են կատարում, ինչ ասում են, երեք ուրիշ բաներ ասել, այդ են հրամայում, այս ուրիշ բաներ։ Այսինքն խաղում են ժողովրդի հետ եւ մեր ժողովուրդը այդ խաղին չտրվի։ Ինքնուրույն մտածի, ինքնուրույն նաեւ ըմբոստանա։ Չի կարելի, հա, հասկացանք, սիրում եք Նիկոլը, լավ է, կամ դա տան ձվածեղարեք թողոտի, բայց երբ որ բաները անում, որ վնասում է քո ազգին, քո տեսակին, քո ցեղին, ամեն ինչ ասած չպիտի հալածյուրի տեղ ընդունել եւ պիտի իմբոստանալ։ Իսկ ինքը որ տենց իրան բան անդադ հայտարարում որ իմ ուժը իշխանություն ժողովրդի մեջ է, ժողովուրդը մի քիչ բան անե, էլի, մի քիչ խելքի կա, իմբոստանա, ասում է պիտի անպայման այդ բաներից դրեք, այ քեզ բան Գնա դու դիր կոտ Մի խոսքով կոչ եք անում չդնել 100,000 դրամ տուգանվելու են պարոն Ալբերտ։ Նայեք, այդ աբսուրդ է որ անում են, չէ՞, օրինակ ասենք ես հիմա օրենքներ են անում, շրջիկ մեքենա է, շրջում է, ամբողջ տարիների ընթացքում մենք այդ խուլիգանությունից ենք խոսում։ Այստեղ էլ է արիթ են գալիս, բայց ես տուգանող հələ չեմ։ Չէ, ոստիկան Այստեղ Աստված իրանց հետ մենք խոսում ենք մեր երկրի մասին։ Հիմա նայեք Արտուր ջան։ Անդադ խոսում ենք որ ժողովուրդը տարել է կթուկով իշխանության համար։ Արիթ են ման գալիս, մի հատ բան են մտածում, մեքենայի մեջ ծխես, թե չտուգանում, այդ մեկ։ Քո ինչ գործն է այդ մարդը իր մեքենայի մեջ ծխի, թե չի ծխի։ Այսինքն բաներ են ման գալիս, էլի հնից։ Հետո այդ արագաչափերը, բանը եւ այլն, Նիկոլը ամեն ինչ դեմ իբր թե պայքարելով եկավ ասել, հիմա ավելի է պետք է անում։ Շրջիկ թակուն մեքենաները։ Այսինքն ստացվում է ժողովրդին խեղճացնելու, ստորացնելու Ես ինչ գիտեմ, ենթարկելու ձևեր է սրանք, որ հիմա էլ ասում է այդ բանը չդնեք 100,000, դու 100,000 դրամ այդ ժողովրդին աշխատավարձ ես տալիս, որ ենթադրենք մարդը սխալ արեց, բան օրենքը խախտել, այդ չի մի ուրիշ բանն է, 100,000 դրամ, որ դու որոշել ես տուգանես այդ մարդուն, նրա ընտանիքի եկամուտը կարող է հենց այդ 100,000 դրամն է եւ ունի 3 կամ 4 երեխա Նրա ընտանիքը մի ամիս դու կտրում ես նրան, մի ամիսը հաց ուտելու իրավունքից, դու որպես իշխանության բարձրագույն մարմին իրավունք ունես, մանանես, եթե դու մտածում ես քո երկրի քաղաքացու մասին։ Եթե դու գանք եք դնում, գոնե սիմվոլիկ մի բան դրեք, որ մարդն իմանա, որ այս բանը անելու համար դրանով չես պատժի։ Մեկը չդնողը չի դնելու, մեկը խախտում անողը անելու է։ Ավելի լավ դու բարոյահոգևոր այնպիսի միջավայր ստեղծես, որ մարդը ինքը չուզենա դա անել։ Ոնց որ ասում է մի ծխի, մի ասա, մի ծխի, մարդիկ ներվային մարդիկ են, հիմա այդ ներվային վիճակում է, սոցիալական դժվարությունների մեջ մարդը չի մտածում չծխելու իր առողջության մասին։ Երբ որ իր մոտ ամեն ինչ նորմալ է անում, նկատել եք Հայաստանում հատկապես այն մարդիկ, որոնք որ սոցիալապես ապահով են, նոր մտածում են չծխելու մասին եւ հիմնական չծխողները նրանք են։ Այսինքն ոչ թե դու պարտադրի չծխի, այլ դու պայման ստեցի, այդ մարդը չուզենա այդ բանը անել։ Հասկանում եք, դրանք միջոցներ են մարդկանց տուգանելու, ենթարկելու, ստորացնելու, կարծեցյալ թե եթե ստորացում չի բայց չէ։ Չի կանում։ Հետո այս ֆալշ թվեր եք ներկայացնում, ամբողջ աշխարհում չէ որ խոսում են նրա մասին, որ sense բան գոյություն չունի։ Եթե
կորոնավիրուս կա, ապա դա շատ թույլ վիրուս է, որը այսքան ծավալում չունի։ Դա ապացուցված չէ, պարոն Աբաբյան։ Բազմաթիվ թվեր են ներկայացում։ Ես օրինակ օր արինում մի քանի այդ բժիշկների կամ ինչ են շփվում եք։ ներսի են ասում, ինչ բժիշկների հարցնում եմ հիվանդանոցների ընդհանրապես տարածական բաներ, ասում են հիվանդանոցին ընդհանրապես դատարկ է։ Եվ նաև ասեմ, որ այդ տուգանելու օրենքը այստեղ էլ կա, չէ՞։ Որ դիմակները պարտադիր են ամբողջ Լոս Անջելեսի վարչական շրջանում։ Բայց փողոցում Օվկիանոսի ափին 3 հազարավոր մարդիկ ոստիկանների ներկայությամբ առանց այդ դիմակների շրջում են։ Պետք է խոստովանենք, որ այդ օրենքը նահանգապետի որոշում է, չէ՞, այն նահանգապետի, որը որ գլոբալիստներից է։ Ուրիշ նահանգներում ոստիկանությունը ի դեպ շատ քաղաքներում չի համագործակցում։ Եվ ոստիկանները, օրինակ ես կարդացի Ֆրեզնոյի ոստիկանապետը հայտարարություն արեց, որ ես երբևէ մարդկանց վրա չեմ բռնանա, որովհետև մեր կոնստիտուցիայով գրված է, որ մարդը ազատ շրջելու եւ այլն իրավունք ունի։ Այդ իսկ պատճառով այստեղ այդ թղթերի նմուշը դա էլ չմտա, որտեղ դա մարդու իրավունքի սահմանում է։ Այնուամենայնիվ, պարոն Աղաբաբյանը փաստորեն կարծում է, որ այսօր մարդիկ պետք է ըմբոստանան եւ մենք կոչ չենք անում տրամաբանորեն ըմբոստանալու բայց այսպեսի բան կա տրամաբանորեն պիտի դա ճշմարտություն ինչ որ ապուշությունը չպիտի ենթարկվի դրան էլի այդպեսի ճշմարտություն կա ասում են երբ որ կորպորեյշնները այսպես բիզնեսմենները գողանում են կամ պաշտոնյաները գողանում են ժողովրդից դա կոչվում է բիզնես բայց երբ որ մարդիկ դա հասկանում են փորձում են դիմադրել եւ նաեւ հակահարված տալ, դա կոչվում է բռնություն։ Քանի որ իրենք են, հա, որոշում ինչն է ճիշտ, ինչն է սխալ։ Եվ հիմա նորից վերադառնանք։ Որն է լուծումը։ Պարոն Աղաբաբյանը առաջին ըմբոստանալու մեջ է։ Վերջին ձեր բանավորացիկ փոքրիկ ռեպլիկան եմ, դա նույնպես ցույց է տալիս մի բան, որ հասարակությունները պետք է լինեն զինված։ Այսինքն մարդիկ պետք է ունենան զենք կրելու իրավունք։ Այո, սա ուղղակի էսպես որպես ռեպլիկ ձեր վերջին։ Մանավանդ Հայաստանի սահմանային գոտի։ Այո, Հայաստանում ընդհանրապես Միացյալ Նահանգների Միացյալ Նահանգների դեմոկրատ նահանգներում զենք կրելը խստացված է, այսինքն օրինակ Կալիֆոռնիայում այդպես խստացված է, որ ամեն մեկը չի կարող, չէ՞։ Բայց օրինակ Թեքսասում այնտեղ ավելի շատ մարդիկ զենք հանցագործների թիվը են շատ անհամացած դեմոկրատ այդ զենք վերցնողը գիտի որ հետևինը կարող է զենք ունենա ու իրան միանգամից ոչնչացնի եւ նույնիսկ չկարողանա էլ անի այն ինչ որ ինքը մտադրված է եւ ի վերջո նաեւ խոսում ենք ցեղասպանության մասին չէ հայոց եթե մարդիկ այն ժամանակ զենք ունենան իրենց տներում հաստատ այդ հիմա որ շուրջ բոլորը մեր ճշտամիներն են ժողովրդին պիտի զինել ուրեմն մի քիչ հերվից պիտի գամ ուրեմն գլոբալիստների այդ մասով ուրեմն այստեղ բոլորը համագործակցում են եւ իզուր չէ որ բավականին շատ դեբատներ են լինում նաեւ արձերն գումարը վերացնելու մասով այսինքն իբրև թե սա այսպես հակառակի այո կանխիկը հանան սա ինչ է նշանակելու բարձրապես տոտալ կոնտրոլ հա սա ուրեմն ընդհանրապես ամեն բան գնում է նրան, որպեսզի կարողանան մարդկանց ուղղակի դարձնել ռոբոտներ վերացնեն ու տոտալ ուղղակի կառավարում, հա։ Սա մեկ, երկրորդ, հա, պարոն Աղաբյանի հետ ինչով եմ համաձայն, որ պետք է ապստամբել եւ սա կա։ Թրամփը նույնիսկ ինքը ապստամբում է, երեկվա Թրամփի Twitter-յան գրառումը դրա մասին էր խոսում, հա։ Եվ երկու շաբաթ որ ինքը ասեց դե ամենա բանը որ ինքը ռիփոստ էր արել ու ասել էր դուրս եկեք ու ձեր ազատ կամք արտահայտեք փողոցներում մանավանդ զինված եք հասկանում եք փողոցներումը սա արդեն բան է փոխում հասկանում եք սա նկատի ունի Հիմա դուրս եկեք տներից հա չկա այդ stay at home-ը չկա մի քանի անգամ նաև պաշտպանեց դեռևս այն պիկի շրջանում երբ որ մարդիկ ցույցեր էին անում պաշտպանը ցուցարարել մինչև այսօր էլ ինքը դիմակ չի գրում այսօրվա իր ասուլիսը դրա վառ ապացույցներ այսօր թե երեք էր ասուլիսը գրեթե ամեն օր ասուլիս հա դե հիմա երեկվան է համեն դեպս կարծեմ որ ինքը դիմակ չէր գրում ուրեմն սրա վառապացույցը նաև Բրազիլիայի նախագահի բաներ երբ որ ինքը դուրս եկավ առանց դիմակի մոտ 50-60 հազարանոց ցույցի ժամանակ
դուրս եկավ առանց դիմակի մարդկանց պատկերացնում եք Բրազիլիայի նախագահ, որը 2019 թվականին ընտրվել է նախագահ, դուրս է գալիս, ասում է պայքարեք ձեր իրավունքներով, ինքը նախագահն է։ Սա ցույց է տալիս, որ հասկանում եք այդ ամբողջ համակարգը ինքը գլոբալիստական ֆինանսական բուրգի ազդեցության տակ է։ Եվ ու մարդիկ ասում են Սորոսը լավն է, վատը չի, կամ կարող իր լավ կողմերը օգտագործեք։ Դուք չեք կարող իր լավ կողմերը օգտագործել։ Ինքը ձեզ մի հատ մի ափով կտա, երկու հատ էս մի ափով կհարվածի։ Հասկանում եք, դու չես կարող իր հետ ինչ-որ ինչպես ասում են, հա, ռեյսի դուրս գալ, էլի դա բացառված է։ Անցնելով, հա, այսպես հա, գնանք դեպի, հա, ապստամբություն է լուծումը, դա միանշանակ։ Ուրեմն անցնելով առաջ այդ որ ասցիք ինչ շարժ կա ազգային ժողովի եւ այլն։ Դա բացարձակ նշանակություն չունի։ Հայաստանի Հանրապետությունը Հանրապետությունը Ես ինչ եմ ասում, ես չեմ ուզում կարևորել այդ ամեն ինչը։ Ուղղակի հիմա դուք երկուստը կարևորում եք ազգային ուժերի դերը, հիմա ազգային բևեռա ստացել, ասում եք սրանք էլ լավ չեն։ Ուրեմն իրենք ազգային ժողովի լիբերալ թևն է, այսինքն հիմա ասում ենք, հիմա կոնկրետ ես ասում եմ։ Ես կներեք, ես ճշտում մտցնեմ իմ վերաբերյալ։ Հիմա նշանակում ազգային ժողովի ընդդիմությունն է լավը։ Ուրիշ ով կա։ Ազգային բևեռ ասած որ կա, ես ոչ թե ասում եմ լավը չեմ, այլ այնտեղ մարդիկ կան, որոնց ես բացարձակ ոչ միայն չեմ վստահում, այլ ես նրանցից զգուշանում եմ, որովհետև նրանք ավելի լավը չեն, քան այսօրվանինները։ Ու եթե այնպես գաղափարները, պարոն։ Գաղափարները հայտնի են։ Գաղափարները բոլորի գաղափարներն են շատ լավ։ Նիկոլի գաղափարը։ Չէ՞ կարծում որ եթե մենք անձերի վրա գնանք, հանրապետականների բանը գաղափարները լավը բան։ Ասենք բացում ես հանրապետականների բանը կարդակ, ասենք այս խոսքս վերաբերում է նրան, որ գոնե այն անձինք, որոնք որ ես չգիտեմ ովքեր են, դրանց չեն վստահում։ Ու եթե այդ կառույցի մեջ այդպիսի մարդիկ կան, որոնք որ շատ ակտիվ են, չի բացառում որ վաղը դրանք լինեն առաջնորդողը։ Եթե դրանց հենքի վրա է դա ստեղծվում, ինձ համար դա անընդունելի է, կամ մաքրեն թող, կամ իսկապես նորմալ մարդիկ լինեն, կամ ինձ համար դրանք բան չեն։ Բայց ցանկացած կառույցի մեջ էլ օրինակ դուք ասում եք հայտնի ինչ է, բայց կարող են գաղտնի գործակալներ, ինչպես եղել է, ներխուժել եւ քանդել, այսինքն մեխանիզմը Համար պիտի զգուշ լինեն։ Մեխանիզմը բարձ է, դա շատ կարելի է հանգիստ տարբերակել այն մարդիկ, ովքեր խրտնում են ապագաղութացում իլյուստրացիա բառերից ու միանգամից կարող ես այդ մարդկանց միանգամից տարբերել, հա։ Հենց բիբը միանգամից մեծանում է այդ մարդու, հասկանում եք։ Սա այսպեսի ու հանգարց մտածում ես հակասորոսական ու վերջ։ Հա, երեք տերմին ապագաղութացում, իլյուստրացիա հակասորոսական, միանգամից խլրտոսներ են լսվում միանգամից, ինչպես կասել դասական։ Ուրեմն անցնելով առաջ որ ասում եք, հա, բա ովքեր են, ովքեր պիտի լինեին, բա եթե հիմա չլինի Նիկոլը, բա որ իրանքը չնեն, ով պիտի լինի։ Հիմա ասում եմ ովքեր են լինում։ Օրինակ կա ազգայնական երկու շարժում, գուցե դրանք հայտնի չեն։ Բևեռների միացում է կոչվում։ Ոչ մեկ այդպիսի մի այսպես, հա, ինչպես մի հայտնի տղաներ չեն, որ Արմեն Զատիկյան այո, մի քիչ այսպես հայտնի է, հա, որին ես շատ վստահում եմ։ Վերջերս ես ասացի։ Այո։ Բևեռների միացում, Հայք ազգայնական շարժումը, որին նաև միացավ վերջերս Պավլիկ Մանուկյանը իդեպ, հա, որ ինձ համար շատ ընդունելի գործիչ է իդեպ, որի ասնածռելից դուրս գալը բավական, այսպես, հա, պատահական չէր, կարծում եմ, ամեն դեպս համոզված եմ, հա։ Եվ հասկանում եք, այն ժամանակ ասում են դեռ Սերժ Սարգսյանը չլինի, ով կլինի։ Ովքեր են հերոսները։ Ռոբերտ Աբաջյանն է հերոսը, Արմենակ Ուրֆանյանն է հերոսը։ Այդպես լիքը տղաներ կան, որ հիմա նոր Ռոբերտ Աբաջյաններ են, Արմենակ Ուրֆանյաններ են։ Մենք չենք ճանաչում, բայց այդ տղեկը պոտենցիալ հերոսներ են։ Այսինքն պետք է իրավիճակը հասունանա։ Ոնց որ կռիվների ժամանակ նոր էր սկսել, ինչ որ մեկին հրամանատար էինք նշանակում, մի 15 հոգյանոց շոկատի, բայց երբ որ գործողությունը սկսվում էր, այդ հրամանատարը, որին նշանակել էինք, այդ մարդը ավելի արագ չէր կողմնորոշում, քան մեր այդ 15-ից ինչ-որ մեկը, եւ նա ինքնաբարաբար դառնում էր հրամանատարը ու շարունակում էր հրամանատարությունը այդ մարդը, որ արագ է կողմնորոշում, ճիշտ է կազմակերպում։ Նույն իրավիճակն է, մենք այսօր նորից նույն պարտիզանական, պատերազմական եւ պարտիզանական վիճակին ենք, քանի որ ասեցի, որ այդ մեդիա դաշտով չեն թողել, որ Երևան եւ
Երևանն էլ վտանգավոր ասեմ, որ Երևան սկսում է այդ մարդկանց վրա աշխատել։ Հա, ներողություն ունեմ։ Չէ, բացարձակ դուք շատ տեղին այսպես հավելումներ արեցիք։ Հիմա որն է լուծումը, հա, այսպես հարցը մի անգամ առաջանում։ Իդեպ հենց շատ հետաքրքիր է հակասորոսական, հակա այսպես այդ լյուստրացիա ապագաղութացում այս 3 այսպես հա հիմնասյուները կոպիտ ասած հիմնասյուներ, որոնք հիմնասյուներ չեն, հա, այսպես ասած։ Այս երկու շարժումներն էլ ունեն, եւ հայկազգայնական շարժումը, եւ բևեռների միացումը։ Այս երկուսում էլ այդ տղերքը դրա մասին անդադ խոսում են։ Բայց հանկարծ իդեպ միանում են, իրար հետ հիմա գուցե այսպես բան չի, բայց իրար հետ լայվեր են անում, այդ մարդիկ իրար հետ իրար օրինակ Արմեն Զատիկյանը, հա, անընդհատ գրում է ողջունում եմ այս տղաներին, ապրեք, որ ստեղծել եք նոր ազգայնական շարժում, կարողանանք համագործակցել, պետք է շատ լինեն այսպիսի շարժումները։ Իսկ ինչ է ասում ազգային ժողովրդավար այդ բևեռից, օրինակ մի քանի հոգի, հա, այսպես, թեկուզ հենց Արապապյանը, հա, այդքան ազգայնական շարժումների իբր ինչ եք ստեղծում, եկեք բանը միավորվեք, բան, այսպես, հա, միավորվել։ Հա, կարելի է միավորվել, բայց հետո մաքրել, եթե ինչ որ մեկը կամ ասել, այդ մաքրելը, այդ մաղը պետք է դա վերջում լինի։ Այն этаպում, երբ որ արդեն լիքը մարդ կլինեն փողոցներում, հա։ Հիմա շատ կոպիտ եմ ասում, հիմա ազգայնականների զինվորագրում է տեղի ունենում։ Կոպիտ եմ ասում, հիմա գնանք 90-ականներ, էլի պիտի հետ գնանք ստիպված նորից։ Հիմա այն ժամանակ 90, ասենք 90-91 թվականին մարդկանց ասում են գնում ենք Թուրքի դեմ կռվենք։ Բոլոր, ասեն գալիս է մարդ, հիմա չես ասում, չէ՞։ Դու ես, դու այն ես, դու կուսակցական ես, բոլորը գնում եք։ Կգնանք կկրենք Թուրքին։ Հետո արդեն կհասկանանք ինչ անենք։ Մենք նույնը օրինակ դա է արվում։ Երևացու ժամանակեմ ինքը հավասիկ ճանապարհը։ Այդ ժամանակ շատերն էին մեծ խոսում կնանք Թուրք սպանենք, ասանենք բան, բայց երբ որ հասնում ենք առաջնակից, այդ 200 հոգուց 25 հոգի էր մնում։ Այդտենց այդ 25-ն են մնալու, որ պետք է հենվի։ Դա էլ է մաղ, դա էլ է այսպես, հա, մակրում։ Հիմա նայեք, այս տղեկը կոնկրետ հայ ազգայնական շարժումը, բևեռների միացումը, նույն բանն են ասում այս մարդիկ։ Ու շատ հետաքրքիր է այս մարդիկ ինչ են ասում։ Ժողովուրդ ջան, եկեք դուք պարտադիր չի կուսակցական լինեք կամ չլինեք, դուք ոչ մի բան չեք գրանցում։ Իդեպ ես միացել եմ հայ ազգայնական շարժմանը։ Ոչ գրանցում են ուզում այդ փարտիկ, ասում են կուսակցական ես կապ չունի կարած գաս։ Իդեպ կարած լինես բևեռների միացում շարժումից միաժամանակ լինես նաև հայ ազգայնական շարժում։ Սա ցույց է տալիս, որ այս մարդիկ մաքուր ազգայնական մարդիկ են ու ազգային շահերի բանով են, հա, գնում, այսինքն այսպես տեսլականով են գնում։ Եթե հիմա ասում է օրինակ դու չես կարա գիտես մի շարժումից լինես եւ գաս մի արդեն այստեղ մի բան այն չի կուսակցականությունը հասկանում եք այ ու իդեպ այս երկու շարժումներն է հետաքրքիր մի այնպիսի բաներ ունեն ես իդեպ նույնիսկ այս գլոբալիստները ստեղծել այո հիմնականում է եւ վերահսկվում են նրանց կողմից հիմա հետաքրքիր մի բան այս երկու կուսակցություններն այս երկու շարժումներն էլ շատ հետաքրքիր միանման բաներ ունեն էլի օրինակ ես դժվարանում եմ մեկին միանալ ես երբ որ միացա հայ շարժմանը պարոն Զատիկյանի հետ հանդիպում խոսեցինք ասացի թե չեք ներացել որ հայ շարժմանն է միացել այ Գևորգ ջան ի՞նչ տարբերություն ուզում ես իրաց միացի ուզում ես մեզ մեկը դու մերի մերն ես շատ լավ հա սա է ոչ մեր ազգի փրկությունը ազգայնականների մեջ եք տեսնում երկուսն էլ ես էլ ոչ թե շովինիստական այլ ազգային ինչ անուն ուզում են տան արտոջան այդ անունները թող մեզ չվախացնեն հա նացիոնալիստ ասեն ինչ ուզում են ասեն մեր գերխնդիրը մեր երկիրը երկիր դարձնելն է այդ է գերխնդիրը հիմա ինչ անուն ուզում են թող տան աստված իրանց հետ այդ մենք մեր գլխին իսկան փորձանք են բերում այդ դրանք սա խեջ բայց մենք մեր երկիրն ենք ուզում պայն իմիջայլոց մյուսների համար որ այդ Հայաստանը ի վերջո այդ աղն է եղել աշխարհի այսօր եւս պիտի աղը լինի ուրեմն մենք հաշվետվություն պիտի տանք թե անուն ինչ է ինչ ուզում են թող ասեն դրանից պետք չի վախենալ Այս լավ նոտայի այո շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար բավականին երկար տևեց հուսով եմ առաջիկայում դարձյալ առիթներ կունենանք թեկուզ առանձին ֆորմատներով շփվելու եւ թեմաներ քննարկելու այսքանը եւ նաեւ ձեզ շնորհակալություն սիրելի ունկնդիրներ հեռուստադիտողներ մեզ հետևելու համար մենք անպայման կհանդիպենք առայժմ